Լավ, օքեյ, ուրեմն այսօր խոսանք 2017-ի տրենդերի մասին, բայց ի տարբերություն հնարավոր բոլոր ինֆորմատիվ աղբյուրների, որը որ հիմա, տեսեք, ամեն տարվա վերջ սկսվում են, չէ՞, կանխատեսումները եկող տարի ինչ ա լինելու, ովքեր ինչ են անելու, ինչն ա գերակայող լինում, եւ բոլոր հայտնի պարբերականները, բոլոր հայտնի, չգիտեմ, digital marketing-իստները փորձում են սեփական, այսպես ասած, կանխատեսումն անել այդ ամեն ինչի մեջ։ Ես էլ ուզում եմ այդ տրենդից հետ չմնամ։ Նախ սկսենք նրանից, որ օրինակով գիտի ինչ ա նշանակում տրենդ, ընդհանրապես տրենդը ինչ ա։ Օգնեք էլ ինձ։ Մի հատ բարձես։ Մի հատ ես մի բան ասենք, ի սկզբանե, քանի որ ես digital-ի մարդ եմ, ես սովորեմ, որ աուդիտորիայից հետադարձ ռեակցիա լինի, ասենք, ես լիշտո կարաք sense like-եր էլ անեք, կարաք sense smile անեք, sense angry ինչ որ smiley-ներ, emoji-ներ անեք, արձագանքեք, comment-ներ անեք, sense ping, ես էլ ասում եմ, ինչ է, որովհետև տենց ավելի իմ համար ես ինձ զգում եմ ոնց որ ձուկը ակվարիում մեջ։ Լավ, տրենդեր, ինչ ա տրենդեր ընդհանրապես։ Միտում, այո, միտում, շատ-շատ ճիշտ էր, ու ես այդ բառը քան ինչքան ժամանակաման է գալիս, միտեղ գրեմ չմոռանա։ Ուրեմն, իրականում տրենդերը ընդհանրապես ինքը digital-ին յուրահատուկ դարձավ այն ժամանակ, երբ որ սոցիալական ցանցերը հասանելի դարձան, այսինքն ինտերնետի արդեն հասանելիության դարում եւ ինֆորմացիայի հասանելիության դարում սկսեցին ավելի շատ մարդ տեղեկանալ ինչ որ թեմաներից, ու համապատասխանաբար այդ թեմաները կիրառել սեփական անհատական բիզնես կամ ինչ որ այլ նպատակների համար, խոսքը վերաբերվում է մենակ digital-ին, ու ընդհանրապես կյանքում էլ տենց տրենդեր կան, տրենդը նույն հայերեն մոդան է, որ տենց ինքը շորերին ա վերաբերվում, հագուստին ա վերաբերվում, բայց տրենդը տենց ավելի digital-ով տերմինաբանություն ա, ու ինչի համար հենց տրենդի մասին, ինչի համար ես հենց մանրամասն խոսում, որովհետև տրենդ ասելով մենք հասկանում ենք այն միտումները, որոնք որ կգերակային 2017-ին։ Իրականում, էլ եմ ասում, շատ տենց ինչ-որ կանխատեսումներ եղան, շատ մոտեցումներ եղան, որ 2017 թվականին լինելու է, օրինակ, big data-ի տարի, 2017-ին լինելու է global content-ի տարի, ով ամենալավ content-ը ստեղծի, ենի կկրի եւ այլն եւ այլն։ Անձամբ ես դեմ եմ այդ ամեն ինչին, որովհետեւ այդ ամեն ինչը սկսելու է ավելի վատ աշխատել ու ավելի քիչ օգնել բիզնեսի զարգացմանը։ Իմ կարծիքով 2017-ը ունենալու է 3 հիմնական տենդենց, 3 հիմնական տրենդ, որը որ ճիշտ կիրառելու դեպքում բիզնեսները կլինեն հաղթող, կլինեն, այսպես ասած, ալիքի վրա, հա։ Ուրեմն, ամենաառաջինը սկսեմ նրանից, որ ամենա իմ կարծիքով ամենականխատեսելի եւ ամենաաշխատող տրենդը դա լինելու է սերչի եւ համեմատության, որոնողականի եւ համեմատության ուսումնասիրությունների տարի։ Այն առումով, որ հիմա արդեն փղերը ծառը տակ նստած նարդի էին խաղում։ Օ՜։ 2017-ը լինել։ Չէ։ 2017-ը իմ կարծիքով լինելու է ավելի շատ միկրոուսումնասիրությունների տարի։ Չէ, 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 հիմա ժամանակ չի։ Պահեք, պահեք։ Ամտքիս թելը կտրվեց, այ մարդ։ Լավ, օքեյ։ Միկրո Չէ, բռնեցի է թելը, ոչ, նորմալ է։ Տեսեք,
իրականում ինչ խնդիր կա։ Հիմա արդեն բոլորին հասանելի է ինտերնետով որոշակի ապրանք գնում կատարելու, ինտերնետով գնում կատարելու։ Իրականում ես ինչի համար եմ ասում, որովհետև ընդհանրապես հիմա բոլոր բիզնեսները սենց տարերայնորեն գնում են դիջիթալ, իրանց կայքերն են սարքում, լենդինգ փեյջերն են սարքում, բոլորը վաճառքին ուղված payment միջոցներ են տեղադրում, փորձում են կազմակերպել լոգիստիկան արդեն ֆիզիկական ապրանքի գնումից հետո, փորձում են CRM համակարգեր տեղադրել եւ այլն եւ այլն, բայց այդ մարդիկ իրանց հաճախորդներին, այդ բիզնեսները իրանց հաճախորդներին հասնում են որոշակի ճանապարներով, ստեղծելով հետաքրքիր բովանդակություն, հետաքրքիր կոնտենտ, սոցիալական մեդիաներով, գովազդով, search engine-ով եւ տարբեր, հա, բայց խնդիրը կանում է նրանում, որ արդեն շատ քիչ է մնացել սպիտակ տարածություն ինտերնետում, որտեղ որ առանց գովազդա եւ մարդիկ արդեն ռեալ սկսել են տարբերել գովազդը։ Ամենապարզ օրինակը, տեսեք, հա, էսի հենց այսօրվա սքրինշոթա, կուպից մատրասի Մոսկվե։ Տեսեք, առաջի 4 5-րդն էլ արդեն մեփերն էր գալիս, առաջի 4 որոնողական բանը Վիդիչան, ինչ անունն է, գովազդա, Էդվորդսի գովազդա, այդ ինչ է նշանակում, նշանակում է, որ մարդը երբ որ պոիս կա տալիս, ինքը չի ուզում գովազդ տեսնել, արդեն հստակ մարդիկ տարբերակում են գովազդը չգովազդից, այս կտրվածքով մարդիկ արդեն սուբյեկտիվ են մոտենում գովազդին, ինչ է նշանակում, նշանակում է, մարդը ինչ որ բան գնում կատարելուց առաջ ինչ անում, ընդհանրապես ինչ եք անում դուք, այո, ամեն մարդ արդեն գնում կատարելու ցենց միկրո ուսումնասիրություն է անում, ինքը փորձում է հասկանա, թե իր ընտրությունը ճիշտ է թե չէ, նախ ուզում է հասկանա ինքը ինչ ընտրի, երկրորդը իր ընտրությունը ճիշտ է թե չէ, ու երրորդը էլով ինչ է կարծում իր ընտրության մասին։ Այսինքն 2017-ին բիզնեսների ու ցենց ասած կրող հաղթող բիզնեսների առումով շատ կարևոր է, որպեսզի բիզնեսներն ուշադրություն դարձնեն ընենց բովանդակության կամ ընենց մոտեցումների, որը որ կլինի համեմատությունների մեջ թեկուզ իր մրցակիցների։ Հայկական բիզնեսները շատ-շատ են վախենում գնային, որակական, ընդհանրապես մրցակցությունից շատ են վախենում, ահավոր, սենց օրինակ ռեստորաններ կան կամ հիմա Նորտարիա, չէ՞, Ամանորա մոտենում ու բոլորը ասում են, եկեք իմ ռեստորանի կարմրացված թոնրի բդի ռեկլամը դնենք, օքեյ, բայց ասում է, եկեք գին չգրենք, ասում ես ինչի, նու տենց խորհրդատվությունն էլ ենք տալ իրականում ու ընկերությունը այդ մարտիկ բիզնեսների տերերը, ասում իմ նման մեծ փորով մարտիկ ասում են, բա եկեք գին չգրենք, ինչի, ասում է, դե իմ մոտ շատ լավ եմ սարքում, ինքը մի քիչ թանկ է, կարող է այդ գինը ուշտանի, օքեյ, կոմոդ թանգ է սարքում, բայց դու ունես ինչ-որ առավելություն, դու կարում ես ցույց տաս համեմատության մեջ ինչով է առավել, դու ցույց տուր, որ բացի գնից դու եւս 12 կետով առավել ես ուրիշներից ու այդ 12 կետը հաստատ ավելի քիչ, ավելի շատ արժեք իրանից կներկայացնեն, քան թե այդ գնի 500 դրամը, որ մեկը ծախում է 5500 դրամով, մեկը 6000 դրամով, այսինքն գնային համեմատ ությունը այլևս չափանիշել չի։ Ու ընդհանրապես ողջ աշխարհում այդ տենդենսն է գնում, որ մարդիկ սկսում են համեմատություններ օգտագործել ցանկացած գնում կատարելուց առաջ։ Իրականում ինքը էլի դիջիթալին յուրահատուկ բան է դա, որովհետև հիմա թող ձեր բարձրացնեն այն մարդիկ, ովքեր որ հեռախոս են ուզեցել գնել ու մտել են ու սկսել են ինտերնետում նայել այդ հեռախոսը ու հետո մի հատ քմփեր են տվել այդ հեռախոսը iPhone 7-ի հետ, օրինակ։ Ինչը։ Չէ, ես iPhone-ը տոբրզնի ասեցի, ինքը կարող է իր կլասի մեջ ինչ որ 12000 դրամանոց ՊՆ հեռախոսներն է, ու կա 12000 դրամանոց Nokia ՊՆ հեռախոսները, երկու քարտանի գունավոր էկրան, մեկը 12000, մեկը 13000, ինչի՞ է 1000 դրամը 10, օրինակ, հա, ես օբրզնի եմ ասում, խնդիրը կանում է նրանում, որ այդ ամեն ինչը եկել է digital device-ներից, այդ սարքերից, ու սարքերն են առաջինը սկսել համեմատել, ու տեսեք, կուպից մատրաս
մատրասի մասկվ է, գովազդա, չէ, բայց սրավնից մատրասի, դաժե մասկվեն էլ չէ։ Այսի իրականում ստեղ սքրինշոթում չի երևում, VPN-ով Մոսկվայից մուտք գործած պոյսկի արդյունքա, այսինքն ես իմ IP-ին արհեստականորեն եմ փոխել եմ Մոսկվայում, տենց բանը, կարծես թե Մոսկվայից եմ ես որոնել, հա, ու սենց արդյունքներ ա տվել։ Տեսեք, ուրա գովազդ ունենք ստեղ մենք, չունենք, ստեղ ինչ-որ մի հատ, ինչ անունը, մատրասներ վաճառող ընկերության խանութ ունենք, չունենք։ Ինչա, կարող ենք սերս չերը։ Ինչը։ Սա այն արդյունքն է, որ այս compare marketing-ը ինքը white list-ա, ինքը դատարկ է, այսինքն ով որ առաջինը գուշակի, ով որ առաջինը հասկանա իր նիշան, այդ նիշայում համեմատական marketing, համեմատական բովանդակություն ու համեմատական բովանդակության վրա հիմնված article-ներ նյութեր դնի, այդ ընկերությունը կլինի կրող։ Այո, Շատ հանգիստ content marketing լինի եւ ինքը compare արդ լինի ուղղակի էլի գովազդային տեսանկյունից առանց վճարովի Google-ում գնելու։ Եթե գովազդ միացված լինի այդ համեմատական այս սրավնից մատրասի օրինակ keyword-ի վրա, ինչքան է մենք top-ային լինենք, եթե առաջի 4 տեղը գրաված լինի, համապատասխանաբար մենք վիզուալ առումով երևալու խնդիր կունենանք, ճիշտ է։ Ասածս այդ է։ Մոտեցումներն այդ է, որ այս դաշտը բաց է։ Հետևաբար, երբ որ ստեղ մենք փորձենք, ստեղ աշխատանք տանենք, ինքը ավելի արդյունավետ կլինի, քան մեր դասական պատկերացրած կոնտենտով։ Պլյուս կետմու, բարձես։ Դե ես դրա մար, էլի, ասցի բարձես, նշանակումա լսում են ձեզ։ Համեմատական keyword-ները ինչքանով են հիմա popular, էլի, այսինքն, հա, արդյունքները տեսնում ենք։ Ահա։ Արդյոք կընտրում են։ Շատ ճիշտ հարց էր, ու այդ ճիշտ հարցի պատասխանը սենց է, ինչի համար եմ ասում թրենդեր 2017-ի, որովհետև խնդիրը կարանում է նրանում, որ պետքա թրենդ սարքենք, թրենդ ստեղծենք, ու հենց հաջորդ թրենդը, որ ես կարծում եմ, որ ես պատկերացնում եմ, հենց լինելու է այդ քո հարցի պատասխանը։ Դրա համար շատ լավն է, անցնենք մյուս հարցին, հա։ Չես կարծում, որ մատրասները սուբյեկտիվ է, ու ամբողջ չես կարող ամբողջ ընթարացնես բոլորի հայրենի։ Այն big data-ի մասին հիշում ես։ Չէ։ Լավ, մոտարապես սենց ասեմ, մարդկանց վարկը եւ գնում կատարելուց եւ digital-ում նույնն է։ Մարդը մի դրամ է վճարում, թե 10,000 դոլար է վճարում digital-ով ինչ-որ payment կատարելուց, մարդը նույն տիպի ուղեղի ֆիզիոլոգիական բաներն է ալնում, ոնց ակոչ, մազդակներն է իրա վրա ազդում ու հակառակ ռեակցիան տալիս, տարբերությունն ուրիշ է, այդ գումարից բաժանվելու ցավը եւ այդ գումարի դիմաց ստացած ապրանքի кайֆը իրար համապատասխան են, այդ միլիոն դոլարից բաժանվելը ավելի երկար է տևում, նույնիսկ մեծահարուստի, մի միլիարդատերի համար։ Դրա համար օրինակ մեծահարուստները որպիսի Bentley առնեն, իրանք անձամբ չեն առնում, իրանք իրանց կառավարիչին ասում են գնա առ, փորձված բան է դա, ոչ մի մեծահարուստ ինքը անձամբ չի հանում, շատ փող տալի, ամենավառ կարկառուն օրինակը այն հայերի մասին էլ է խոսքը, բոլորի մասին է, մի հատ օրինակ բերեմ, շատ եք տեսել այդ կադրերը, որ օրինակ ինչ անուն են, Աստված իմ, Լֆիկ Սամոն, ոնց է իր ազգանունը, Ալեքսայան, հա,
չուզեցա լվիկս համա ասել, բայց երաբլուրում, որ իրան մոտենում են, ասենք տենց տարբեր միջոցառումների ժամանակ, ու շատ լրագրողներ նկարում են, այն որ հանում ասենց փողա բաժանում, դրա հիմա էտի ձևավ փոխվել է ու իրանց ախրանիկներն են հանում բաժան, որտև ինքը իրա գրպանից 10 դրամը իրան ցավը, որ ինքը տա անտուն մարդու, ծոված մարդու։ Ճիշտ է, մի քիչ կարողա վատ օրինակ բերեցի, բայց ասացի սպահ է նա, որ կապ չունի մարդը մեծահարուստա թե քիչ գումար ունեցող, այլ հարցը թե ինքը նախ այդ գումարին ոնց է հասնում, եւ երկրորդը այդ գումարից բաժանվելու ցավը ինչքանով է կոմպենսացվում, ինչքանով է իրան երջանկացնում այն ապրանքը, ծառայությունը, որ ինքը ձեռք է բերել։ Դրա համար պրինցիպի կլինի մատրաս, կլինի հեռախոս, կլինի Bentley, կլինի Mercedes թե BMW, այն մարդը, ով որ կողմնորոշված չի, իրան կողմնորոշելու գնումներ մղելու համար քո ապրանքի առավելությունները ցույց տալը առանց մյուսին քցելու մոտեցումը էտ է, իմ պատկերացած։ Իհարկե, իհարկե, ստեղ շատ կարևոր է նաև մի բան, եթե քո ապրանքը որակյալ է, քո ծառայությունը որակյալ է, ու դու ապրանք կամ ծառայություն ես ներկայացնում, ու իրան դնում ես համեմատության մեջ, դու ես առաջինը դրա մասին խոսում, ով է հիշում, ով է երկրորդ անգամ լուսնի վրա ոտ դրել, թող ինձ ասի ազգանուն այդ մարդու, երկրորդ անգամ, այո, իսկ առաջինը ասեցիք, ով որ առաջինը խոսում է, ինքը կրողն է, էդի մարքեթինգի ամենադասական օրինակներից մեկն է։ Եվ հաջորդ տրենդը դա learning marketing-ն է։ Բարձր։ Դիպան հարցերը ասենք այս տարի կմարանցի կողմ ասկուս հարցերի համար չէ, բայց այդ տողը եթե մտնենք, այնտեղ հայտնի կարող գովազդ ենք չէ։ Որտեղ? Ստեղ, օրինակ, սրավնից մատրասի keyword-ի վրա այդ words գովազդ ենք միացնում Google-ում։ Այս տարի կմարանցի կողմ առավելություններն է, իսկ եթե մտնենք մեջ, ապա մնանալով գովազդ կա, չէ։ Ինչի մեջ։ Ասենք Այս կայքի մեջ, ժորդ, կայքի մեջ ինչ կատարվում է, էտի կայքի սեփականատիրոջ, կայքի գովազդատուների և կայքի հաճախորդների պրիվատ խնդիրն է։ Լոգիկան այս ձերի գովազդելու կա սրանում ես, բան է, մինցպը վասրուկտայի ձևելա, չէ, որ ասենք դուք ես ուզում եմ հիշեմ, ես ասել եմ ռասկրուտկա, չի էտի։ Ես մոտեցումն էս է, ես ասում եմ իմ vision-ը, իմ պատկերացումը, որ 2017-ին հաղթող բիզնես ունենալու համար ինչ տրենդերի վրա պետք է սխմենք, ինչ tension point-ներ պետք է սխմենք, որպեսզի մենք լինենք հաղթող։ Մոտեցումն էտա, ես ձեր ասացի ու իմ ասացի մեջ ընդհանրապես հակասություն չեմ տեսնում։ Լայքերը չեմ տեսնում։ Թեկուս վաճառողի տեսանկյունից, վաճառողի տեսանկյունից ավելի լավ, եթե ինքը կարողանա իր քմբերներով, իր համեմատական բովանդակությամբ այնպես բովանդակություն ստեղծի, որը որ որոնողական համակարգին պլյուս կետում արդեն learning marketing-ը ինքը էլի ասենց digital marketing-ի ենթատեսակ է, ու իր հիմնական իմաստն է, որ նույն ասենք բովանդակային, նույն վիդեո, նույն ասենք տարբեր միջոցներով, մեթոդներով ստիպես, որպիսի մարդիկ սովորեն, կրթվեն, ու երբ որ մարդիկ սովորեն օրինակ օգտագործել այս սարքը, մարդը այս սարքից կօգտագործի, կունենա, մարդ երբ որ սովորի օգտագործել գրիչը, մարդ գրիչ կառնի կօգտագործի, ու շատ կարևոր է, որպեսզի դեսեք, նույն learning marketing-ը շատ հաջող 80-ականներին կիրառվել է Հնդկաստանում,
ու ինչ են արել Հնդկաստանում, հնդիկները տենց գիտեք, սովորաբար իրանք սափրվել չեն սիրում, մեր որոշ հայերի պես, տենց ցույց եմ տալի, բայց ինձի նկատի ունեմ, էլի, ու սենց է, իրանք սափրվել չեն սիրում, ու այդ տենց բանը, մորուքը, տենց անունը դնում ենք բրուտալ երիտասարդ են բան, տարբեր օբյեկտիվ ու սուբյեկտիվ պատճառներով ու ինչ են արել Հնդկաստանում ջիլետենք, իրանք բռնել են ու սկսել են կոնտենտ ստեղծել, TV հաղորդում ստեղծել, թե ոնց կարող են թրաշվել, թրաշվելու նրբությունները, ամենապարզը, ասենք այս մասը սենց պետք է ականջը քաշես, որ ստեղը սենց թրաշես, ու պլյուս կետմու իրանք մի հատ ուրիշ ցավացող տոչկայի, բալիվոյի տոչկայի էլ են սխմել, որը որ երկակի էֆեկտը սիներգիա է տվել, ավելի մեծ ա եղել էֆեկտը, իրանք հաղորդում ուղված ա եղել աղջիկներին, հնդիկ աղջիկներին ու մոտեցումը սենց ա եղել, որ դուք փրչոտեք սիրում, թե թրաշված, թրաշվածը ավելի էլեգանտ ա ու անընդհատ շեշտարություն են արել աղջիկներին, որ թրաշված երիտասարդը ավելի լավն ա եւ այլն եւ այլն, ու արդեն աղջիկները իրանց boyfriend-երին, իրանց ամուսիններին, իրանց հորողբոր տղերքի անձնակի բարեկամներին բոլորին ստիպել են ասել թրաշվեմ, որ թրաշվի, իսկ ոնց թրաշվեմ, ոնց ջիլետ կա, հաղորդում կա դրա մասին, արի մի հատ միասին նստենք այդ հաղորդումը նայենք, հենց էսի learning marketing-ն է, digital-ում ինքը շատ հեշտ է, որովհետև ամենապարզ ու հասարակ, եթե օրինակ ունեք կայք, որը որ կայքով ինչ-որ ֆունկցիոնալ է, որ հարց է լուծում, ուզում եք այդ կայքի ֆունկցիոնալը մարդիկ օգտագործեն, ամենապարզը screenshot-երով, ամենապարզը screencast-ով, ամենապարզը հարց ու պատասխանով, FAQ-ով, հաճախ տրվող հարցերով, երբ որ մարդուն սովորացնում ես, օրինակ պարզ ու հասարակ, հարցը, որ ոնց անենք, եթե ինքը պայսկավոյ քիվորդ չի, ոնց անենք, որ ինքը դառնա պայսկավոյ քիվորդ, ամենապարզ ու հասարակը, մարդկանց ստիպես, ասես, գիտես ինչ, հարգելիս, դու ինչ որ ապրանք ես ուզում առնես, ճիշտ է, հա, բա ապրանք գնելուց առաջ դու չես ուզում հասկանաս այդ ապրանքի differentiation-ը, տարբերակվող առանձնահատկությունները, իրանք ինչ հիմնական խնդիրներ են լուծում, ինչ են անում, քո ինչ հարցն են լուծում, քեզ ինչով են կարողանում օգնել, քո որ որ խնդիրն են իրանք հեշտացնում, քո կյանքի ինչով են իրանք հեշտացնում, մարդը այդ ժամանակ մարդը մտածում է, լավ, ինձ հարց է տալի, հլը մի հատ մտածեմ ինչով է հեշտացնում, ահա, ասում է, դրա համար որպեսի հասկանաս, եկեք համեմատենք, եկեք սովորենք, եկեք սովորենք համեմատություններ անել, մի հատ սենց օրինակ բերեմ, մեր հարևանի երեխեն 6 տարեկան է, սովորում է Անանյա Շիրակացու նախակրթարանում ու իրանց տվել են, 6 տարեկան երեխայա, իրանց տվել են, որպեսի իրանք գտնեն, չգիտեմ ինչ որ մի բան, սենց էր մոտարապես, բան են, ծորենի հատիկները ծլացնում էին, ու երբ որ իրանք դառնում են նույն չափի, մի հատը դնում են մութ տեղ, մի հատը լույս տեղ, մութ տեղը դրած դեղին ա մնում, լույս տեղը կանաչ ա մնում, ու իրանց հարցրել էին, իրանց ասել էին, ինտերնետով գտեք, թե ինչի ա տենց, 6 տարեկան ա, ժորդ, տարերն օր են սովորում, այսինքն մոտեցում ու ամենակարևորը, ստեղ ամենակարևորն ինչ է, ծնողներին էլ են կանչում ու ասենք, ընդեղ տարեկան 300 քանի հազար է վճարը այդ Անանյա Շիրակացու կրթահամալիրում, հա, ծնողին էլ են կանչում ու ծնողը, որ հավես չունի, ասում է, դա այդքան փող եմ տալի սովորացրա, ծնողին ստիպում են, ասում են, դու քո երեխու հետ պետք է այդ ուսումնասիրությունը կատարես, այսինքն մոտեցումը learning marketing-ն է, հենց հիմիկվանից սովորացնում են մարդուն search անել, մարդուն հասկանալ մեխանիկան, թե ինչ պետք է լինի, ոնց պետք է անես, իրան չեն ասում գնա բացի Wikipedia-ն, մեկին ասում ես, իսկ դա որտից կարդամ, գնա բացի Wikipedia-ն գրած է, ու գրածը գրած է, դաժե դրա մասին how to վիդեոներ էլ կան YouTube-ում, հարցը դա չի, խնդիրն ուրիշ է, խնդիրն այն է, որ մարդկանց սովորացնում են փնտրել ու գտնել իրանց հարցի պատասխանը,
Երբ որ բիզնեսը սովորացնի փնտրել ու գտնել իրան հուզող հարցի պատասխանը իր հաճախորդին, ու այդ ամեն ինչը ինքը սովորացնի իր պլատֆորմը, ու առաջինը ինքը դրա մասին բարձրաձայնի, այդ բիզնեսը միշտ կմնա այդ իր հաճախորդի գլխի մեջ։ Որովհետև մենք բոլորս գիտենք, որ բիզնեսը ցանկացած բան, անունն է բիզնես, բայց դա կապ չունի բիզնեսա թե բիզնես չի։ Եթե ես մի հատ պարզ օրինակ վերեմ, հիշում եք, որ փղե ծառիտակ նստած նարդիային խաղում։ Հա։ Հիշում եք, չէ՞։ Ով կմոռանա դրա մասին մի տարի հետո։ Ես հաստատ իմ Խնդիրն ի՞նչն է, այսինքն տենց գոյություն ունեն, տենց զացեպկեք, որը որ ցանկացած բիզնես, ցանկացած բրենդ, ցանկացած մոտեցում, ցանկացած մարդ, ցանկացած անհատ կարա դնի իրա լսարանի, իրա հաճախորդների, իրա կլիենտների ուղեղում ու էդի կմնա հիշվող։ Ու հենց էտա հիշվելու, չի հիշվելու, թե ես ինչ եմ պատմել ստեղ։ Աբսոլյուտն չեք հիշելու, մի տարի հետո ինչ ենք պատմելու, բայց կասեք, որ միացել ես չաղ ցնդած եկել էր բաներ էր ասում։ Էդի հենց այդ learning marketing-ն է, երբ որ մարդկանց սովորացնում են, թե ոնց կարելի է ինչ որ մի բան անել, ոնց կարելի է ուսումնասիրություն անել, ոնց կարելի է մոտեցումներ ցույց տալ, հա։ Այսինքն տենց մարքեթինգային, դիջիտալի մեջ մարքեթինգային տրենդերն են հիմնական երկու իմ կանխատեսմամբ, որը որ օգտագործելով բիզնեսները հստակ կունենան բավականաչափ մեծ քաշ, կունենան մեծ վաճառքներ, ասենց ասեմ, իհարկե առանց մնացած բոլոր դիջիտալ տեխնոլոգիաների կիրառման, ասելով թե ես մենակ լեռնինգ մարքեթինգ եմ, ամ ինձ վզով է, չիլնում տենց բան, դու պետքա փորձես, փակես հնարավոր բոլոր դաշտը։ Եթե դու ունենաս իդեալական Facebook page, բայց դու ունենաս շատ վատ զրոյական մակարդակի սպասարկում, այդ քո բացասական օդիվները քո թույն SMM-շիկը չի կարող ջնջի։ Ինչ։ Այսինքն կոմենտները հայտնի։ Չէ, չի օգնելու էդի, չի օգնելու էդի, որովհետև ոչ թե կգան քո էջում կգրեն, իրանց էջում կգրեն, քեզ մի հատ թագ կանեն, ու դու չէ, դաժե անթագ անես, մեկ այն մարդունգերները գիտեն, որ ասեն, չգիտեմ, այսինչ օբյեկտը շատ վատ հաց են տալիս, այնտեղ բաբշե չարժե գնալ, որովհետև քաբաբը, չգիտեմ, շատ վատն է, շատ վատ օնը։ Ցանկը հետո լինի Դա։ Спасибо։ Շատ լավ հարց էր։ Ուրեմն ես ելնում եմ այն ելակետից, որ մենք արդեն ինչ որ մի բան ունենք։ Այսինքն մենք մեր ապրանքի տեսականու մասին մարդիկ գիտեն, մենք գովազդ միացնում ենք Facebook-ով, մենք գովազդ միացնում ենք AdWords-ով, մենք ունենք, չգիտեմ, ասենք, լավ հետաքրքիր կոնտենտով բլոգ, մենք ունենք մոտեցումներ դիջիթալում հասկանալի, tweet ունենք, որը ակտիվ tweet անում, Instagram-ում սիրուն պուպուշ ենք ստեղծել կրեատիվ ինչ-որ լուծումներով, quest-եր ենք անում, խաղեր ենք անում, այսինքն այդ ամեն ինչը մենք արդեն ունենք, ես ելնում եմ այդ բազայից։ 2016-ից։ Չէ, ասացս այն է, որ ամեն դեպքում ենթադրում եմ, որ մենք բոլորս advanced user-ներ պետք է լինենք digital-ում, որ մտածել ենք թրենդերի մասին 2017-ի ու եկել ենք ու digital-ից ենք խոսում, բայց մոտեցումը սենց է, այսինքն մենք հիմա ինչ-որ մի բան ունենք, ուզում ենք հասկանանք կանխատեսումներ, ուզում ենք հասկանանք մոտեցումները, թե ինչ պետք է լինի ու դրանք օգտագործենք, վերցնենք։
Այսինքն դրանից առաջ էլի համաձայն են, պետքա լիքը բան լինի, լիքը աշխատանք կա։ Նենց չի որ աշխատանք չկա, նենց չի որ ոչ մի բան առաջ չի։ Մոտեցումներ կան, որոնք որ նույն ասենք քո ապրանքի մասին ինֆորմացիա տալու համար ամենապարզ մոտեցումը գովազդն է։ Բայց կա նաև էլի մի շարք, չգիտեմ, placement, հետաքրքիր բովանդակություն, նկարներ, տարբեր ինչ-որ co-working-ներ, համագործակցություններ, տարբեր, այսինքն հասկանաս, թե որտեղ է քո հիմնական թիրախային լսարանը, ու այդ լսարանին գտնելու համար ուղիներ փնտրես, հասկանաս, թե իրան Wi-Fi գովազդես միացնում իրա վրա, թե պրոստը հասարակ դասական mailing spam ես անում, թող 20 հատ mail-ից մի հատը բացի, ինձ հերիքա։ Այսինքն մոտեցումները տարբեր են, էլի, պետքա ընդունում ենք, որ ապրիորի, որ հիմիկվանից ինչ-որ մի բան արածա։ Այսի արդեն ոնց որ հաջորդ լևելնա, որ պետքա անենք, որպիսի հաղթող լինենք։ Ու էլ եմ ասում, ինքը չի վերաբերվում մենակ բիզնեսին, ինքը վերաբերվում է self branding-ին, ինքը վերաբերվում է անհատական, չգիտեմ, ինչ-որ կստացի միատ հետաքրքիր բան, այսօր վարչապետը պետեկանութների կոմիտեին հրամայելա, որ ոնց է կոչվում, ինքնազբաղվածությամբ մարդկանց այլևս հարկ չհարկեն, հարկային դաշտից ազատեն, այն մի պահտենց է, չեն անհատ, որ տունը կոշկակար էին հաշվապային, իրանց հարկային դաշտ էին վեր, ընենց որ հիմա արդեն անհատ SMM-շիկները կարան լինեն, արդեն համակուշադրությամբ լսում եմ ձեզ։ Մեծ Google աշխարհ, մեծ Google։ Հա, եթե Google-ը հասկանա, որ այդ իրան պետքա, իհարկե կստեղծի։ Ավելին ասեմ, Google-ը ամեն պահնենց անում, որպեսի մաքսիմում դժվարանա մեր նման հասարակ մարդկանց կյանքը, որպեսի մենք մաքսիմում շատ գումար վճարենք իրան, որ այսենց գովազդային դեպ, բոլորը գովազդ են, չէ, կներես, կանաչ տեսա, էդ, այսենց գովազդներ տեղադրենք իրա մոտ, նույնը Facebook-ը, ինքը մաքսիմում դժվարանում է։ Հա, բայց այդ գովազդը իրան ակուպից անում, չէ որ գովազդ դնեն, հակառակ դեպքում գովազդ չեն դնի, եթե դու դնես ու գովազդի արդյունքում, օրինակ 1000 կլիքի արդյունքում դու ունենաս մի հատ վաճարկ, ու այդ մի հատ վաճարկ քեզ ակուպից անի, իրան ակուպից անի, դու համապատասխանաբար 2, 10, 20000 գովազդ կանես, ես մի հատ օրինակ բերեմ, կներես, մի հատ օրինակ բերեմ, մոտ մի տարի առաջ հայաստանյան իրականության մեջ պանդոկներից մեկի համար գովազդ էինք միացնում, ու այդ գովազդը միացնում էինք ընդամենը ամսական 10-15,000 դրամի կարգի ենել, ու մոտեցումը սենց էր, տերն ասում, ախպեր դես չեմ տերմ այդ գովազդը, չեք միացնում Facebook-ում, նկար դնում եք, տենում եմ, գովազդ դնում եք, չեմ տենում, okay, հիմա իրանց գովազդային բյուջեն ամսական հասել է $1,200, այսինքն իրանք հասկացել են գովազդի միջոցով եկած, հը? Արդեն ինքը զգում է, արդյունքն է տեսնում, արդյունքն է տեսնում, այնտեղ հարց կար, հա։ Ձեր հարցի պատասխանը դուք ինքն էդ տվեցիք, բայց միաց ես մի բան ասեմ, եթե 7 տարի առաջ լիներ, ես կասեի, լավ, հլը մի տարի էլ չլցրեք, եթե հիմա եք հարցնում, ասում եք հիմա բիզնես ունեմ, աշխատում եմ, ես միաց կասեմ ուշացրել ես, որովհետև սենց ասեմ, հիմա նենց բիզնեսներ են գնում օնլայն, ու հեսա մեր սենց ասած պրեզենտացիայի մյուս հատվածում ես ցույց կտամ, թե ընդհանրապես ինտերնետում ինչ են վաճառում,
Եվ հաջորդ տրենդը, որին կարծիքով շատ ավելի կապված է հենց դիջիթալի ու հենց տեխնոլոգիաների հետ, ու որը որ հենց մեր պատկերացրած տրենդն է, ինքը personal marketing-ն է։ Personal marketing-ն առումով, տեսեք, մի հատ պարզ օրինակ բերեմ։ Հիմա տեսել եք, նկատել եք, օրինակ, ովքեր հատկապես սոցիալ մեդիա մարքեթինգով են զբաղվում, որ ինչ-որ մի հրապարակում եք անում, ցույց է տալի reach, կամ ասենք հատկապես խմբերում այդ երևում, որ ասենք սին 12 հոգի, բայց ոչ մի like չունի, տեսել են 12 հոգի, տեսել են հրապարակումը, ոչ մի ինտերակցիա չնա, չեն like-ել, չեն share-ել, չեն comment-ել, այդ ի՞նչ է նշանակում։ Պրակտիկորեն համաձայն եմ, տեսականորեն չի կարելի մարդկանց պիտակավորել։ Շատ, չէ, թույլ չեմ տա։ Էսի Telegram, էսի BVB, բանա, BlackBerry, Messenger։ Այս տկալը տենց կցա ինտերնետից դրեց իրականում։ Okay, համաձայն եմ, ստեղ դաժա ստեղ օրինակ Snapchat չկա, ստեղ, չգիտեմ, Instagram Direct չկա։ Կստացի Adnaklassniki video live-ի application-ը հեռախոսներով սկսելա ֆանտաստիկ աճ ունենալ։ Adnaklassniki-ը նոր application-ը անել mobile device-ների համար, live, video live։ Ինքը հենց Adnaklassniki Live տենց է կոչվում, ու Ռուսաստանում առաջի տեղն է, հիմա Հայաստանում արդեն շատ դինամիկ աճողների մեջ առաջի տեղն է, բայց դաունլոդների քանակով հələ չէ։ Տեսեք, խնդիրն ինչումներ կայանում այդ խմբերում, որ մարդիկ տենց պասիվ են։ Շատ լավ նկատեց, որ առաջին այդն է, որ մարդը կարդում է ու մտածում, որ այդ իրան չի վերաբերվում, իսկ մարդը երբ է հասկանում, որ իրան է վերաբերվում, ինչ է կարծում, ապրես, երբ որ գրում են անունը, հարգելի Ջանսու բաբ, Այս բանը վերաբերվում է քեզ, ինքը այդ ժամանակ ավել լուրջ է ընդունում։ Դրա համար օրինակ Facebook Messenger-ը ավելացրեց բանը instant reply-ների մեջ, շուտվանցեր ավելացրել, պերսոնալիզացնելը, որ անուն ազգանուն ես նշում եւ այլն, հա։ Այսինքն խնդիրը կանոնը նրանում, որ մարդը երբ որ իր անունն է լսում, իր մասին է լսում, ինքը ենթադրում է, որ այդ իրան պետք է։ Ավելին ասեմ, հիմա Facebook գովազդի տարատեսակ կա, երբ որ Messenger-ով գնում է մարդուն գովազդը։ Այսինքն, գովազդը օրինակ wall-ի վրա երևում է, ինքը կլիկ անում ու իր Messenger-ին գնում է հաղորդագրություն, որ Գվիդոն ջան, սենց բան կա, գովազդ կա, եթե հետաքրքիր է, մտի կլիկ արա, կարդա։ Հա, մեր Smartology-ի համար դրել եմ, ինքը ֆանտաստիկ վավլիչենիայով, ֆանտաստիկ բան ունեցող գովազդ է։ Հա, կլիկես, դու կլիկես անում գովազդի վրա ներքևը learn more, call to action կնոպկեքի փոխարեն, send message ա գրած, դու գովազդի վրա որտեղ ուզում ես նկարի վրա ասես կլիկես անում, մեկ է պինգ, բանը Messenger-ը գնացի Messenger-ը, ծիշեցի, որ հանձնել ենք։ Ինք նո մոտեցումներ են, ամեն տարած գիրա պանջներն ունի։ Viber-ի նման, այսինքն նոր Viber-ի գովազդը մի քիչ ես չեմ հասկանում, Viber-ի գովազդը, որտեղ ինքը դասական սպամ է դառել, նույնը WhatsApp-ում կա, բայց ժորտ, տեսեք մոտեցումն ի՞նչ է։ Օրինակ Facebook բոտերի մասինով գիտի, ի՞նչ է ինքը, ասեք դե ի՞նչ է Facebook բոտերը, ուրեմն ինքը չատ է, որը քո հետ խոսում է, ու հիմնականում շատ տեղեկատվություն տարածել համար, օրինակ ես գիտեմ, որ հիմա ներկա պահին բոտեր են ստեղծում թանգարանների համար, որոնք
թանգարանի հասցեն հերոսի համար շատ արագ ինֆորմացիա, որ քեզ պետք է առանց Google-ը անելու դու այդ բոթի միջոցով ստանաս։ Տեսեք, շատ լավ էր, բայց ես մի քիչ sense resume-ը վեցանեմ, հա։ Բոտերը դրանք ավտոմատ համակարգեր են, որոնք որ Messenger-ի միջոցով, private Messenger-ի միջոցով հետադարձ կապի ապահովման հնարավորությամբ մարդկանց անհատական կարողանում են ինֆորմացիա տրամադրեն։ Օրինակ, ես subscribe-ը մեղած BBC-ի բոտին ու subscribe-ը մեղած կոնկրետ սպորտի բաժնին, կոնկրետ politic բաժնին ու ինձ daily նորությունները կամ խմբագրի ընտրությունները ինքը հավաքում է, ինձ ուղարկում է, ու ես լինկերի տեսքով ու ես ընդհուպ մինչև կարող եմ ընտրել, ինքը սենց կարուսել գովազդի նման Messenger-ի մեջ գալիս է, ես կարողանում եմ ընտրել իրան, իմ ուզած նյութը կարդալ, բեք գնալ, ինքն էլ նյութերն էլ instant article-ով է գալիս, այսինքն հենց մի անգամից Facebook-ի մեջ է load լինում, այսինքն նաև ես ժամանակ ու ռեսուրսներ չեմ կորցնում, ոչ ինտերնետային, ոչ, չգիտեմ, հեռախոսային, ես շատ արագ կարդում եմ, engage եմ լինում նյութին կամ engage չեմ լինում, կարողանում եմ հենց այդ ժամանակ պահանջել ուրիշ նյութ եւ չգիտեմ, ասենք ինչ որ այլ գործողություն անել։ Yandex bot-ը ֆանտաստիկ bot է, Yandex-ի bot-ը, կստացի ինքը Telegram-ում էլ կա, Yandex-ի ինֆորմացիան է տալիս։ Օրինակ, օրվա կտրվածքով, ասում է, այսօր օրվա կտրվածքով Yandex-ի բանում պլաշատկեքում, մագազիններում վաճառվել է այսքան տեսակ ապրանք։ Ուզում ես ըստ կատեգորիաների տամ, այո, ոչ, չգիտեմ։ Այոն ես տալիս, ինքը ասում ըստ կատեգորիան էլեկտրոնիկա, այսքան item, չգիտեմ, այսինչ, այսքան item, այսինքն ինքս ես նաև քեզ ինֆորմացիոն բազա է տալի։ Պրոստը սովորական բոտեր կան, որ ինքը ոնց էր կոչվում, sad bot, տխուր bot, ու իր իմաստն է նետ, որ երբ որ դու տխուր ես լինում, ինքը քո հետ խոսում, ասում է, ի՞նչ ա եղել, boyfriend-ը տա քեզ լքել, թե այսինքն մոտեցումն ի՞նչ ա, մոտեցումը անհատական, անհատական, մարդ արդեն չի սիրում սոցիալական մեդիաներում, ընդհանրապես ինտերնետում public ինչ-որ բաներ անի, ամենապարզ ու հասարակը, մարդը սենց եղելա, բոլորի հետ էլ եղելա, որ իրանք ստատուս են գրել, տխուր են եղել, ստատուս են գրել, ջնջելն ասեն չէ լավ, ոչ իմանա ժողովը, որ ես տենց շատ տխուր եմ։ Այս մի ավելացում անեմ բոտերի վրա, հայկական ստարտափ, որը բոտ է գրել, որ գրում ես ուր գնա հավաքում, շատ լավ է, ես օրինակ եթե տենց կոնտակտ տաս, ես իրանց հետ շատ մեծ հաճույքով իրանց հետ ինգեջ կլնեմ, հատկապես քյաբաբի պահը։ Դե հա, դա արդեն դու հասկացար, որ ինքը բիզնես մոտեցումը։ Ես օրինակ նայ, տենց բոտին, տենց լրիվ չէի վստահի 100%-ով, բայց ինքը կարար ուղորդիչ լիներ, ես հետո կմտնեի, միկրոուսումնասիրություն կանեի, այդ օբյեկտը ինքը TripAdvisor-ում կա, իր մասին ինչ review-ներ են գրում, կմտնեի իրանց Facebook-ը կնայի, իրանց հատկապես review-ների բաժինը, հետ ինչ, հա, հա, մի հատ քյաբաբի համար, հա, բայց խի մի հատ, լավ ասեց, խի մի հատ, քյաբաբ տա քյաբաբ, ասենք ցես բոլորով գնանք քյաբաբ խփշտելու։ Այսինքն 2017-ին, տեսեք, մի հատ շատ պարզ օրինակ բերեմ, 2012 թվականներին բոլոր բիզնեսները սենց բանը մեծ ենթուզիազմով գնացին SMM, Facebook-ում էջեր բացեցին, բանկերը բան ասին, աթույն ենք, մենք նույնիսկ բանում կանք, Facebook-ում կանք, մենք Twitter-ում կանք, account ունենք ստեղ, account ունենք ընդեղ։ 2014-15 թվականներին այդ տրենդը գնաց նրան, որ մարդիկ սկսեցին բացի իրանց մասին ինֆորմացիա տալուց, տալ նաև այլ ինֆորմացիա, որ մարդկանց հետաքրքիր լինեն, իրանց հետ engage լինեն, որ համապատասխանաբար իրանք իրանց հարցերն է կարողանան լուծեն։ Հիմա ավելի անհատական սպասարկում, պատկերացրեք, ամենատարականը, կստացի լավ իդեա, բանկի համար bot գրել, մարդը օրինակ Ինեկո բանկին գրի, ասենք վարկ, ու իրան ասի բիզնես թե անհատական, ասես անհատական, ասի դոլարով թե դրամով, ասես օրինակ դրամով, ասի քարտով թե կանխիկ թե փոխանցումով, ռեմբիթ
հակոճում նորենյակ սարքելու։ Բայց եթե ինքնին համագործակցում են, այս վերջերսեն բան է շահել, այդպես ֆոնդ են շահել, որ 1000 դոլար այդ չափով արջին բանկի համար կուսակցի։ Շատ լավ, Աթույնա։ Դե, տեսեք, ասածս էնա, որ իրանք հիմա արդեն թրենդի մեջ են լինելու։ Իրանք հիմա լոնչ անեն, 2017-ին իրանք կրող թեմայի մեջ են լինելու։ Հետևաբար անհատական մարքեթինգը, երբ որ իշնում ես մարդու անհատական հեռախոսի մակարդակի, device-ի մակարդակի, իրականում մի հատ շատ հետաքրքիր բան ասեմ, մի քանի օր առաջ մի հատ տեսանյութ տարածվեց Amazon Go-ի մասին, Amazon-ի պատկերացած խանութը սաշեր արեցին, այդ տեսանյութի մեջ ամենակլյուչևորը գիտեք որն էր, որ մարդուն իդենտիֆիկացնում էր հեռախոսով, այսինքն mobile device-ը հիմա մարդու իդենտիֆիկացիոն համար մեկ գործիքն է, որովհետև ասենք laptop-ը, planchet ինքը կարա համատեղ օգտագործման լինի, բայց mobile device-ը ինքը խիստ անհատական է, մարդ ունի մի հատ passport, մի հատ mobile device, մի հատ էլ կին։ Այսինքն մարտական բանի դիվայսը։ Չէ, ամեն դեպքում հասկացաք ինձ։ Սա էլ ոնց որ երրորդն է, ասեն շատ խոսացինք։ Մի բան, ստեղ մի հատ վտանգ կա, սպանի տպավորություն չտոնել։ Շատ կարևոր է, որ մարդ ասի, հա, ուզում է, որ ինձ դրսնորդել են, նոր կգնա։ Ահա, այսինքն մեր համար այս personal marketing-ի դեպքում շատ կարևոր է, որ մարդը քեզ գտնի, մարդը քեզ գտնի։ Ինքը իրականում email marketing-ի նման է, այսօր email marketing-ը Հայաստանում դասական spamming-ա, բայց իրականում email marketing-ը ամենաթույն digital marketing գործիքներից է։ Ոչ միայն CRM, digital marketing-ի ամենաթույն գործիքներից մեկը, երբ որ դու կարողանում ես մարդուն ստիպես, որ ինքը կսպասի քո նամակին, ինքը գիշերներով refresh անի իր mail-ը, որտեղ դու իրան նամակ ես ուղարկելու։ Ես անձամբ ես սպասել եմ։ Ես հենց իմասով, բայց դա շատ բարդ է, ասենք ապրում։ Ես օրինակ call center-ի շուրջ սկսնակ մարքեթինգ ունեմ, սովորաբար email-ը։ Չէ, դե իհարկե, չէ, իհարկե։ Տես նամակ սարքող։ Ես այստեղ հարցը ոչ թե նամակ սարքողն է, այլ այդ նամակի, նամակ, ընդհանրապես email marketing-ի այդ ընդհանուր մոտեցումը, որովհետև մի նամակով դու չես կարա մարդուն կպցնես։ Ինքը նամակների շարքով էլ չես կարա մարդուն կպցնես, պետքա ինքը լինի նամակ, նյութ, արտիկլ, հետաքրքիր բան, գործողություն, action, նամակ, action, նամակ, վճարում, նամակ, action, վճարում, payment, նվեր, wow, փղեց, արտակ նստած նարդի խա, այսինքն ինքը ռուսական կյանք է։ Հա, հա, հա։ Բայց ինքը պիտի ըմբռովանի, որ հա ուզում եմ ստանամ։ Ես ձեզ մի հատ գաղտնիք բացեմ, ես հենց հիմա 2 Digital Marketing Institute միջազգային, տենց են կուրսեր կան, subscribe եղած եմ ու գիշերն եմ մինչև ժամ 3-4-ը, 10 եմ ամ, սովորում եմ, ու այդ պահն է, որ ես գիտեմ, որ այսօր իմ հաջորդ lesson-ի բանը պետքա բացվի, հա, դոստուպը պետքա բացվի, ես 12-ից հետո սկսում եմ refresh անել, ու ասենք իրանց ժամանակը մի 10 րոպե կոմենկոմ շեղումով է, ու ես այդ 10 րոպես ես գդգտում եմ, ինչ ա լինելու հաջորդ, ինչ ա լինելու, հենց այդ է, որ ես սպասելիքներ ունեմ, ակնկալիք ունեմ, դրամար եմ սպասում, նույն տիպի մարդը ասենք գրում է, բարև Ինեկո բանկ, ես ոնց, բարև Արջին բանկ, ես ոնց վարկ ստանամ, շատ պարզ ու հասարակ, հետևի մեր բաներին, ասացներին, հա, լավ, սենց մի քիչ երկար խո։ Հայրեն ասաց մանիպուլյացիա։ Լավ, այս ամեն ինչը ինչի համար ասացինք ու ինչի համար տենց ոնց որ մարամասն եկանք, որ ինտերնետում ամեն ինչ վաճառվում է, ամեն ինչ, ամեն ինչ բառից բունի մաստով, ամեն ինչ երբևէ կպատկերացնեք, որ ինչ-որ հեքիաթային բան վաճառեն ինտերնետում, ինչ, օրինակ ինչ եք պատկերացնում, ասեցի դանդի ձյուն,
հեքիաթային, այնքան ինքը ռեալ եղած բան այլ հարցա, գնան բերեն եւ այլն։ Վամպիրը ականջներ։ Ահան։ Ցիկլադրոզի հաստը։ Ոնց է մտածել իշխան դակ, իրական դեպքում X ստարտերում մի հատ ամբողջն է սկսել դրություն։ Գրեմ որ բացով, այսինքն 100,000 դոլարի դուք հասել այդ փոստարարությանը եւ մենք մի հատ երկու մեծ փոստ կտորենք։ Էտիկար ու 100,000 դոլար իրանք բան էին արել, ֆաունդ էին արել 3 շաբաթում ու լայվստրիմ այդ լայվստրիմ հա էքսկավատորը փոցում էր, բան ոնց էր հա կոչվում, հա լուրջ ինքը բանը շիթ հոլի ինչ տենց էր կայքյանը, լայվստրիմ փոս էին փորում, էքսկավատորը փորում էր ու ասենք 12 ժամ ինքը լայվստրիմ էր գնում ու դաժե բանի ֆաունդինգի բանը տենդենսները կա, ասես ճպցնում է, հետո ասես կամած իջնում է, բայց 100,000 դոլար մարդիկ փող էին հավաքել, փոս են փորում։ Երաժանին գիտեք ինչ է, միաժանին, հա երաժանին դրե, միաժանի է ինքը, Unicorn Meat, Amazon, ժորտ, Amazon։ Հենց հիմա ո՞նց եք մտնում։ Մտնում եք Amazon, poisk եք տալի Unicorn Meat։ Հենց հիմա ակտիվ ու իրանց այդ հարցը գրում ես, ասում ես, իսկ ո՞նց է Հայաստան shipping անում ենք։ Բան ասում հա անում ենք։ Ինքը չգիտեմ, ենթադրում եմ կարող ասենք լավ, այնց համով տավարի կոնսերվա է, բայց Unicorn Meat, այնց ասենք Դե փաստենա որ հիմա կա ու փաստենա որ հիմա իրաց Դե բայց եթե հետո փոսես հայաստան հաստատ, ապա իրաց ճիշտ հաստատ ու գրած բնի վրա նա որի կողմ է։ Նա ֆինանսական բանի հաստի, չէ՞։ Okay, բայց մինչև փակելը մարդիկ փոս կփորեն 100,000 դոլարի։ Այսինքն իրանք իմ պատկերացումը իրանք խնդիր չեն դնում, որ երկարաժամկետ բիզնես պլաններ հետապնդեն, որ 2050 թվականին unicorn-ի պլանտացիաներ ունենան։ Իրանք պրոստը Amazon-ը հարցերը շատ ուշան իրականում։ Լիքը չի էլի, այլ Amazon-ը դրած հստակ դիտավորական հարցը իզնան։ Հա։ Դե լիստայինի ճունը։ Լիստայինով ես հիշում եմ, որ Գինյանի հարցը։ Լիստայինով հիշում եմ, որ ժամանակին իմ գործընկերներից մեկի հեռախոսը համարն էին դրել ու գրել էին, որ ուսուցանում եմ իրական աստու գիտություն, տրամադրում եմ գրականություն ու տակնել գրածեր Եհովայի վկաչ եմ ու իրա համարն էին դրել, տենց ու զանգում էին, քվրտում էին, ինքն է գժվել էր, այդ լիստեմ ենց որտեղ գտնեմ, բան մատ ու տենց լավ, էլի մի հատ էլի իմ կարծիքով աբսուրդի ժանրից, իրականում հաջորդը հա ֆունկցիոնալ ինչ որ լավ բան է, պրակտիկ բան է, մի գուցե, բայց իմ կարծիքով ձեզնից ով է երբևէ բանան, սովորական բանանը որ կա հիմա, լավ էժանացել է, ով չի ալարում, բերում է Հայաստանը, երբևէ ով է բանան հետը տարել դասի, մի հատիկ բանան, գցել պայուսակը տարել։ Ո՞նց եք տանում այդ բանը, որ չլղճվի օրինակ։ Ինչ։ Բանանա բունկեր։ Ինքը հատուկ կայքն էլ կա, որ էլի Google-ում poisk եք տալի բանանա բունկեր, հատուկ սենց գոֆրեյով տարբեր չափերի համար գույնային երանգները, որ բռնցնես քո։ Հա։ Ես կայքը մանրամասն ուսումնասիրել եմ։ Ինքը սենց բացովի, փագովի։ Մարդու պես ասենք դա։
Ես բան չեմ ասում, ես պրոստը իմ պատկերացած, իմ հանդիպած ամենազարմանազան բաներն եմ ասում, որ վաճառում է ինտերնետում, այդ Եհովայի վկաներից հետո։ Ու հա կարող ա պրակտիկա եւ այլն եւ այլ, բայց $20 կտաք սրան։ Կոնկրետ ո՞ր մասը, ի՞նչ է մասը։ Ձախ կոմը, ի՞նչ է ո՞ր մասը։ Մոտեցի, ես չեմ կարա էսի բերեմ։ Ապեր, պայուսակն է, պայուսակի մեջ այդ պլաստիկից բանանա բունկերն է, մեջը բանան, ինքը գոֆրե է իրական, որպիսի տարբեր չափի բանաններ միստի ծանի, պլյուս կետըմ դու գույնն ես կարողանում ընտրես, ասենք ինչ գույն ես ուզում, որ գույնը հարմարացնես քո պայուսակին, քո ճաշակին, տրամադրությանը, նեոռեալիզմին։ Մի հատ էլի իմ կարծիքով տենց շատ հետաքրքիր բան, լավ, ինք էսի մի քիչ ավելի տենց իմ ամենատեսած ամենաբոմբաներից մեկն է, ովքեր են ձեզնից հաճախում սպորտզալ, ջիմ։ Դուք փորի պրեսի վրա ինչքան եք չարչարվում։ Փորի ընդհանրապես կուբիկներ կա թե հա Պաումալչանյու Տիշկեն դրած է դեֆոլտով։ Ուրեմն նորագույն տեխնոլոգիաների ու ժամանակակից ամենաբոմբ տեխնոլոգիաների շնորհիվ ցանկացած մարդ նույնիսկ իմ նման հաստափորը կարա փորին պրեսի կուբիկներ ունենա։ Շատ ֆանտաստիկ գործիք է, ինքը սենց երկաթ է, իրան կապում են փորին ձիք երկար ժամանակ, ու սենց կուբիկներ է լինում, մի գրեք մեր համարը, պարզապես զանգեք։ Չգիտեմ ինչ է, բայց սենց ծախում են, որ երկատներ ա, սենց դնում են ու… Հոսանքեր են։ Ինչ? Հառում այն դեղերը։ Իրականում հիմա ինակտիվ ա էջը, ոչ թե ինակտիվ ա, այլ տենց բան ա, չի աշխատում, շուտվանից ձեր չեն տվել, ենթադրում եմ, դաժը կարող է ինքը տենց չեն սարքել բանելու համար, բայց ինքը կայքել ա ունեցել, կայքն էլ հիմա չկա, հանած ա, բայց ինքը կայքել ա ունեցել, ինքը վիդեո ռոլիկներ էլ ունի, հենց այս էջում, որ մտնեք, պոյսկ տակ AB Enhancer, ռոլիկն էլ կա, թե ինչպես ա, ու են տղուեն ու աղջիկը, ողջույն Թոմ, ողջույն Ջիմի, սենց այդ տիպի ռոլիկ ա ինքը, ու ֆանտաստիկ բան ա, վաճառում են ինտերնետում մարդիկ, ու սենց մարդիկ բիզնես են, դրա փող են աշխատում։ Մի հատ, լավ, մի հատ սենց մի բան ասեմ, որը որ սպեցիֆիկ ա մի քիչ ավելի արևմտյան ու ամերիկյան երկրներին, օրինակ, ով տունը ընտանի կենդանի ունի ձեզանից։ Ես։ Իսկ ինչ կենդանիներ են։ Շուն։ Իսկ օրինակ, այդ շունը տենց բաց ա, ինքը ֆրֆռում ա, թե ոնց ա։ Չէ, միսլի որ դուրը բաց եք, ինքը գնա կորի։ Տեսեք, ուրեմն խեղճ ամերիկացիք ոնց են լուծել այդ հարցը, փոքր շնիկները Ամերիկայում, օրինակ, տենց հա չէ, ամեն սեփական տուն ունի իրա տենց կողքի այգին, փոքրիկ պուրակը, լուժայկեն հելմեն, հա ուրախ զվարթման մեն, ու իրանք տենց ասենք փոքրիկ շունիկ ա, ու այդ փոքրիկ շունիկը գնում է ճաղերի արանքից անցնում ա ու գնում ա կորում ա, հա գնում ա ավտոյի տակ, որ մածիկը, ու ինքը գնում ա մեքենայի տակ, ոնց են լուծել այդ հարցը, ոնց են գտել այդ հարցի տեխնիկական լուծումը ու ոնց են վաճառել այդ սարքավորումը։ Ինքը աշենիկ ա, որ ի սենց շան մեջքի, սենց միած
բան են, էր կա թա դրած, փեդա էր կա թա, չգիտեմ ինչ, հա, որ ինքը գալիս է ու ասես էլ չի կարողանում անցնի։ Ու վաճառում են 29 ու 95 դոլար price-ը։ Շան եսիմ ինչ, չգիտեմ։ Իրականում, հա՞։ Չեմ կարա ասեմ, չէ։ Իրականում ժողովուրդ, սրան կարողա ոչ մեկն էլ կիրառական չի կամ կարա, ես չեմ վիճարկում իրա ըլնելու, չլնելու հարցը։ Ստեղ մոտեցումն էնա, որ ցանկացած ապրանք, ցանկացած ծառայություն կապ չունի, ասենք, չգիտեմ, էքզոթերիստ, աստղաբան, հա, իրականում Ուկրաինայում շատ-շատ ֆանտաստիկ շատ են այդ աստղաբանները, չգիտեմ, գուշակները, տարբեր, ու իրանք դիջիտալ պլատֆորմում են աշխատում, ասում է, ես քեզ բան ուղարկեմ, բրիֆ ուղարկեմ, լրացրա, ես քո Ռադասլովնին ուղարկեմ քեզ, ընդամենը 30 դոլար, վճարումը payment տանում ես դիջիտալով, ուղարկում է մի հատ ինչ-որ բան, ճիշտ է քեզ դնում հաչը ես անում բան, մեկ էլ քեզ ուղարկում է 24 էջանոց մի հատ բան, որը որ կարդում ես, ասում ես, ալես չոտկի մասին գիրի։ Ինչ-որ մի խնդիր լուծում էին, իսկ user box-ը, դեն տեսել եք, թե չէ, կարող կա է, որ այնպես բիզնես դեմել է, հենց մեկը սկսում ես, կարող կա այդպես ձեռ այլու, անջատում։ Մնացածը անջատում։ Ծախում են 150 դոլարը ու չեն հասնում վաճառը։ Հա, շատ լավ։ Useless box։ Շատ լավ, ինքը հարց է լուծում։ Հա, այո, մարդը ունենում է մի հատ բան, որը որ ոչ մեկ չունի։ Ու ասենց ոնց որ ասած ամփոփելով էս ամեն ինչը, մի հատ մի քանի տենց եզրահանգումներ կան, բայց ուզում եմ ամենակարևորի վրա ուշադրություն հրավիրեմ, որ ամենաառաջինը digital platform-ը ի տարբերություն մնացած բոլոր platform-ների սիրում է գործել, անել, աշխատել, ստեղծագործել, որ պահին, որ դուք դադարացնում եք, իմացեք ձեր մրցակիցները ցենց անցնում են կողքով շատ արագ, որովհետև digital-ում կայուն մնալու համար պետք է գոնե առնվազն վազես, դե պատկերացրեք ինչքան է պետք վազել, որպիսի շատ առաջ գնաս։ Այդ կտրվածքով ընդհանրապես digital marketing-ը հիմա արդեն դառնում է, այսպես ասած, marketing-ի ամենամեծ չափաբաժին ունեցող ու ամենակարկառուն մասը, այս կտրվածքով շատ պետք է ու շատ կարևոր է ու շատ կառաջարկեի խորհուրդ կտայ, որ հենց հիմիկվանից դուք մտնեք այդ թեմայի մեջ, կապ չունի ինչ է, կապ չունի ինչի մասին է, շատ կարևոր է, որպեսզի դուք մտնեք ու թեմայի մեջ լինեք միշտ, որովհետև դու չգիտես, թե հաջորդ պահին այդ դիջիտալը ինչ փոփոխությունների կբերի ու դու ինչքանով պատրաստված կլինես այդ փոփոխությունները, որպեսզի լինես թույն մասնագետ, ժամանակակից մասնագետ, կայուն մասնագետ, այդ պրոստը տենց խորհուրդ առաջարկ, բացարձակ անվճար։ Որ մարքեթինգը այն գործիքներից է, որ կարա շատ ավելի շատ վնաս հանգում։ Համաձայն չեմ։ Համաձայն չեմ։ Գոյություն ունի learning marketing, հիշում եք։ Այո։ Երբ որ մի մարդ շատ երկար ժամանակ զբաղվում է, ես օրինակ մի որ ժամանակ առաջ ժողովի ինստիտուտը որն է, ոնց է հիմա, ՀՊՏՊՀ, չէ՞, ու այդ ՀՊՏՊՀ-ի ուսանողների մոտ տենց էլ ինչ որ սենց միջոցառում էր, ու digital-ի միջոցով self branding-ն էի ներկայացնում, ու մի հատ շատ պարզ ու հասարակ բան կա, ոնց կարելի է ստանալ քննությունը քննությունից առաջ, քննությունը ստանալ գերազանց գնահատական քննությունից առաջ, ու հնարավոր է դա։ Ամենապարզը, քննությունը քվանտային մեխանիկա է, ոչ մեկին չհետաքրքրող, կյանքում ընդհանրապես պետք չեղող։ Ամենաառաջինը, դու digital co platform-ներում, co Facebook, Twitter, Instagram, Twitter կապ չունի, բոլոր platform-ներում սկսում ես քվանտային մեխանիկայի մասին հրապարակումներ անել, փոքր sense ինչ-որ remark-եր անել, որ արա, էս նյութը ու link-եր ես դնում, էս նյութը sense-ա
եւ այլն եւ այլն։ Դասախոսին է ասում, ասում նա այնօրը մի հատ sense tweet արեցի։ Այնօր մի հատ sense բանը post արեցի, բայց այդտեղ օրինակ sense մի բան չեմ հասկանում, ձեր կարծիքը, ու դասախոսի ուղեղը կախվում է։ Երբ որ դու գալիս ես քննության, նստում ես դեմը, ասում ես՝ դե ասա քվանտային մեխանիկա, ասում ես՝ քվանտային մեխանիկան դա stop։ Դու գիտես, տղա ջան, գնա։ Բայց եթե դու այդ հարցով ունես հարցը, որ մարդը հասկացավ, որ կան դա արած, մոտիկեր չես։ Իրականում ես ասես մի բան ասեմ, դա հիմա Հայաստանում այնքանով ակտուալ, որ ցանկացած գիտություն, որը որ ուսուցանվում է ինտերնետում, ինքը երկու քայլ ավելի առաջ է։ Պլյուս կետում, եթե դու բացում ես ու դի post ես ամ, գոնե մի անգամ պետքա կարդաս։ Մի անգամ։ Իսկ եթե գոնե մի անգամ կարդաս, դու կիմանաս, որ ասենք այդ քվազիտրոններն ու այդ եսի մինչու տրոնները, իրար ինչով են իրարից տարբեր։ Մի անգամ կլսես դրա մասին։ Հետևաբար դու քո գործ դասընկերոջից, ով որ էտի լսելա դասախոսությունների ժամանակից, քնածաթաղ դասախոսի sense դողացող зерքերի ներքո, ուրեմն համապատասխանաբար դու իրանից մի քայլ առաջ ես, ու դրանով դու նաև, եթե ռեալ հետաքրքրություն ունես այդ թեմայի շուրջ, իհարկե արդեն դու կունենաս որոշակի բեյս, որոշակի հիմ, որպեսզի դու տանես առաջ այդ գիտությունը։ Դրա համար, եթե մտնում եք դիջիթալի մեջ, իրանց այդ դուխով մտնում եք, օրինակ զգուշությունը ես կաշխատեի, ասեի, ոչ թե մտնելու մեջ, այլ այդ մտածը կիրառելու մեջ։ Կիրառելը պետքա զգուշ, ինքը բանի նման է, էլի բժշկի նման է, բայց մտնելը, ցենց հերվից, ցենց որ կան է, որ թափով ցենց գալիս են ու թռնում են այն կլոր շարիկները, որ կա, շարիկները ցենց սղում են։ Այդ ցենց եկեք ուսես մտեք դիջիթալ մարքեթինգի մեջ, որովհետև ապագան դրանն է։ Ինչ գիտություն կլինի, մեկը իրանք չերես դիջիթալ են գնալու։ Կապ չունի, տենց գիտություն չկա, որ դիջիթալում ինքը պասիվ լինի, որովհետև ապագան դիվայսներին ու մարդկանց օգնություններին է։ Ու հենց այդ էլ փաստում է, որ մենք հիմա ստեղ ենք եւ ոչ թե օրինակ, չգիտեմ, համասարանի բանասիրության ֆակուլտետի 4-րդ հարկի լսարանում։ Սենց երևի վերջացնենք, հա։ Եթե հարցեր կան, հա, մեծ սիրով կլսեմ։ Ինչ որ դուք զուգահեռ ծորում, որտեղ դա կոմպլեքս բանանոց հատ։ Այն զուտ մարքեթինգով։ Զուգահեռ, այսինքն ոնց։ Մարքեթինգով չէ, բայց դիջիտալով ոչ թե կարող ես բաղադրել, եթե։ Դուք ի՞նչ եք անում։ Ինչ եք ուզում անեք, լավ, ասենց ասեմ։ Ինչն է ձեզ հաճույք պատճառում։ Գործի առումով էլ ինչ որ ձեզ հաճելի է այն։ Ես օրինակ դերասանություն շատ եմ սիրում, երբ որ 96 թվականին հեռավոր դպրոցն ավարտեցի, ես գնացի Թատերական ինստիտուտ, ինչ չթուրեցին Թատերականում, ասեցին Թատերականի բան չես, տղա ջան, դու ոչ մի դերասանություն չունես, դախ ես։ Ես էլ տես դարտաղ գնացի դարձա ռադիոֆիզիկ։ Չէ, բայց խնդիրն այն է, որ ես հիմա հաճույք եմ ստանում նրանից, որ ես իմ փորձով կիսվում եմ ձեր հետ, ու այդ փորձը ինձ եմ կիսվում, որ ձեր մոտ էլ էդի տպավորվող լինի ու ձեր համար էդի օգտակար լինի կարևորը։ Որովհետեւ եթե ինքը օգտակար լինի, էդի դուք կօգտագործեք կյանքում ու կհիշեք, կասեք, որ այն ասենց սիրուն գցող տղեներ, որ չաղը, որ իրան 1000 ու մի պիտակ կպցրեց գիսախելագարը։ Այդ անցումը շատ դաժան եւ բարդ էր, բայց վերջի վերջո սենց ասեմ, իմ հետաքրքրությունների շրջանակը շատ լայն էր դեռևս մանուկ ժամանակներում։ Ռադիոֆիզիկան ավարտել եմ, իմ մասնագիտությունը ռադիոֆիզիկ աստղագետ, տիեզերքի ուսումնասիրություն ռադիոլոկացիոն մեթոդներով։ Հայաստանում տենց աշտարակում կա ռադիոֆիզիկայի ու աստղագիտության ինստիտուտ, այնտեղ գնում էի պրակտիկաներ եւ այլն, հետո եկա բանակ, բանակից հետո ընդունվեցի էլեկտրիկ աշխատեցի գովազդային գործակալությունում։ Այդ ժամանակ ես հասկացա, որ գովազդը իմն է։
Գովազդ այն գործակալությունը էլեկտրիկ է, այն Նուշիկյանը գիտեք, Նուշիկյան Աստվածյանն են բիլբորդները որ կա, այդ բիլբորդների հետ լույսերն էի դնում, այս ցերեկային լույսերը, հոսանքն էի միացնում եւ այլն եւ այլն, 4 տարի աշխատեցի, մինչեւ Գովազդի բաժնի տնորը են, հետո Գովազդի բաժնի տնորինից հետո իմ ձգտումը նկատեցին, իմ փորը նկատեցին, չէ, փորը չէ, ու հետո դրանից հետո ես հասկացա, որ այլևս ես այդտեղ չեմ կարող զարգանամ, ուրիշ տեղ մանեք, ասեցի ես ուր եմ ուզում գնամ, ընդամենը երկոր գնացի IMEX Group Գովազդի մարքեթինգի բաժին, հետո հրավեր ստացա, այդ ընթացքում շատ ակտիվ, ակտիվ նմպոյսք է, ակտիվ պոյսքի մեջ էի, ընդունվեցի Ինեկո բանկ մարքեթինգի բաժին, մոտ 5-6 տարի Ինեկո բանկում աշխատելուց հետո հասկացա, որ այդ Ինեկո բանկի կաղապարներն արդեն իսկ չեն երկրորդ, որտեվ ռազմերս դարձել է XXL, ու ես հասկացա, որ իմ սեփական ընկերություն հիմնելու ժամանակն է, հիմնեցի ու տենց հիմա ձեր առաջ կանգնած եմ։ Բարձր Instagram-ն ու Facebook-ը, չէ՞։ Հա։ Հիմա ասենք իրավեց զուգահեռ գնում են համաձայն նույն ուղղությամբ։ Չի Instagram-ը առաջա։ Այո։ Ո՞նց կարա Instagram-ը Facebook-ից առաջ լինի։ Եթե Instagram-ին ա, ինքն Instagram-ն ա ֆորա տվել, Facebook-ն ա ֆորա տվել Instagram-ին։ Բայց ինքը գնալու ա դեպի Instagram-ի feature-ները, թե դե կոնկրետ հենց այսօր Instagram-ի update-ով Instagram-ի comment-ների մեջ ավելացել է տվյալ comment-ին սրտիկ դնելու future-ը հնարավորություն։ Այդ ի՞նչ է նշանակում, նշանակում է, որ մեկը էլի գնում ենք, հետո դրանից առաջ էլ փոխվեց ալգորիթմը։ Իրականում իմ կարծիքով մոտեցումն է լինելու, որ ապագայում բոլոր platform-ները գալու են դառնան մի platform, ուղղակի մարդն է ինքը ընտրելու այդ platform-ի իրան հարմար մոդիֆիկացիան, այսինքն ինքը լինելու է, չգիտեմ, իմ պատկերացմամբ աբուրջուբուր, ու այդ աբուրջուբուրի մեջ ես կարողանալու եմ ինձ անեմ, որ իմ վոլը, իմ լենտան, իմ լայվ այդ news feed-ը լինի վիզուալ, news feed-ը լինի տեքստ, news feed-ը լինի կոնտեքստ, news feed-ը լինի GIF, news feed-ը լինի վիդեո։